ոնց եք հավաքվում եք, ձեզանով գնում եք փակ դռների ետևում, որոշում եք կայացնում, թե ով պետք է լինի, ոնց, ովքեր են իրանց ընտրում, ինչու են ընտրում այդ մարդկանց, ինչ մանդատ եք դուք իրականացնում։ Դուք եւ միայն դուք չէ, միայն դուք չէ։ Քիչ թե շատ Հայաստանի կուսակցությունների մեջ են եղած ավանդական եւ ոչ այնքան ավանդական, քիչ թե շատ, որ մի քիչ կուսակցության նման ինչ որ մի հատ բան կա, էլի Դաշնակցության մեջ է։ Չնայած իմ կարծիքով դուք ավելի շատ վերածվել եք աղանդավորական խմբակի եւ երբեմն մի քիչ նաեւ գնում է դեպի արդեն վտանգավոր, ուրեմն եզրագծին է հասնում, որովհետեւ դուք այ դուք չունեք այդ ինքնահայեցումը, հարգելի գործընկերներ, որովհետեւ չունեք ինքնահայեցումը։ Էլի ասել եմ մի անգամ, որովհետեւ դուք մտածում եք, որ դուք ի սկզբանե եւ վերջնականորեն տրված դուք կատարյալ եք, հասկանում եք։ Ձեր, այսինքն դուք կատարյալ եք, դուք ձեր կատարելության մեջ էլ, այսինքն սենց վախճանված եք արդեն այդպիսին, այսինքն դուք այնքան կատարյալ եք, որ դուք զարգանալու տեղ չունեք։ Բայց ասենք հանգուցյալները չունեն զարգանալու տեղ, մեկ էլ Դաշնակցությունը եթե տենց ստացվի։ Մի հատ կարող է դուք էլ ինքնահայեցում անեք։ Կարող է դուք էլ ասեք, լավ, մի րոպե, մենք ինչ է սխալ արեցինք, որ մենք ունեցանք այս բաները։ Քաջազնունին ի պատիվ իրեն, 1923 թվականին այդ ինքնահայեցումը անում է։ Բայց խի, օրինակ, Քաջազնունին, որ Քաջազնունի է անում է, Գեղամ Մանուկյանը խի չի անում է, 120 տարի անց խի չի անում, հե՞։